Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի պրոֆեսոր Արեգ Դանագուլյանի հետ, որը հիմա գտնվում է Բոստոնում։ Արեգ, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, լսում եմ։ Արեգ, մենք խոսելու ենք Հայաստանում գիտության խնդիրների մասին, որոնք վերջերս սկսել են ակտիվորեն քննարկվել, եւ առաջին հարցը, որը այս առիթով գալիս է, դա փողի մասին մտորումներն են, այդպես է։ Այո, գիտությունը, ինչպես արդեն շատերն են ասել, դա էժան բան չէ, մեծ գումարների հարց է։ Հայաստանում ֆինանսավորումը ցավոք սրտի չափից ավել ցածր է, տարբեր թվեր եմ տեսել, 26-ից 30 միլիոն, որը քիչ գումարներ են։ Երևի ավելի էֆեկտիվ է, ասենք, գուցե մի մեթոդաբանություն դա նայել, թե որոնք են Հայաստանի ծախսերը գիտատեխնիկական հետազոտություններում, ասենք, համեմատած իր համախառը ներքին արդյունքին, ՀՆԱ-ին, եւ Հայաստանում դա կազմում է ընդամենը 40%, հա։ Ասենք, Թուրքիայում այն ժամանակին եղել է 0.5%, բայց վերջի մի քանի տարիների ընթացքում հասել է 1%-ին եւ 1%-ից ավել է։ ԱՄՆ-ում, Չինաստանում այն կազմում է 2%, իսկ ասենք Իսրայելում, Հարավային Կորեայում եւ Սինգապուրում այն կազմում է 4%, հա։ Այսինքն զուտ հարաբերական իմաստով խոսքը չի գնում բացարձակ թվերի մասին, խոսքը գնում է հարաբերական թվերի մասին, որոնցով մենք գուցե կարող ենք նույն թվերը պահպանել, ինչ որ ասենք Թուրքիան կամ ԱՄՆ-ն կամ Ռուսաստանը, մենք մոտավորապես ասենք մի 5-ից 10 անգամ ավելի ցածր քանակությամբ ֆինանսավորում ունենք հարաբերական քանակությամբ։ Բացարձակ քանակությամբ խոսքը գնում է գուցե հարյուրավոր անգամ ավելի ցածր թվերի մասին։ Եվ հետեւաբար մենք կարող ենք գուցե լրջորեն պետք է մտածենք այդ թվերի գուցե բարձրացման մասին, հա։ Եվ եթե խոսքը գնում է իսկապես այդքան փոքր թվերի մասին, ինչպես է, ասենք 40%, օրինակ 40%-ից 0.5%-ից բարձրացնելը գուցե օրինակ կնշանակի, ասենք, հարկերի 40% բարձրացում, հա, որը, ասենք, երկարատև իմաստով բավական չնչին էֆեկտ ունենա տնտեսության վրա, բայց ռազմավարական իմաստով կարող է մեծ արդյունքների բերել Հայաստանի ապագայի համար։ Կառավարությունը, ոչ միայն այս կառավարությունը, այլև բոլոր կառավարությունները, հա, վերջին 30 տարվա ընթացքում ռիսկ չեն անում, կոպիտ ասած, այդ ծախսերը անել, եւ տրամաբանությունը հավանաբար հետեւյալն է. Այ ախպեր ջան, ինչ գիտություն, հա, այսքան ծակուցուկ կա, հիմա գիտության մասին մտածելու ժամանակը չի։ Այո, այն ինչ որ դուք նկարագրեցիք, ինչ գիտություն այդքան ծակուցուկ կա, դա հենց երևի բավական հենց լավ նկարագրում է այն ինչ որ այլապես մենք ասում ենք տեսլականի բացարձակ բացակայությունը եւ բացակայությունը այն հասկացության, թե այսօրվա աշխարհում գիտությունը եւ տեխնոլոգիան ինչքան կարեւոր են մրցունակ լինելու համար։ Եվ մրցունակությունը դա ինչ-որ շռայլություն չէ, մրցունակություն դա նշանակում է օրինակ մրցակցել քո թշնամու աթեստների որակի հետ։ Եթե դու չես կարող լինել մրցունակ, ոչ միայն դու, ասենք, հետ ես ընկնում կյանքի որակով, ոչ միայն հետ ես ընկնում օրինակ այն իմաստով, որ քո մոտ, ասենք, մանկական մահացությունը ավելի բարձր կլինի եւ մարդիկ ավելի կարճ կապրեն, հա, քիչ ավելի ծանր կյանք կունենան, բայց նաև դու հետ ես ընկնում այն իմաստով, որ եթե Աստված չտա գալիս է հարցը պատերազմին, ինչ եղավ վերջումս, դու չես կարողանում մրցակցել քո թշնամու հետ եւ դու պարտություն ես կրում։ Այն որ նախորդ իշխանությունները դա եւ այս իշխանությունը եւ նախորդ իշխանությունները սա չեն հասկացել եւ չեն գնահատել ժամանակակից աշխարհում գիտության եւ տեխնոլոգիայի ծայրահեղ կարեւորությունը, առանց որի պաստորեն ապագա ռեալ չի կարող լինել, հա, հատկապես եթե դու ունես այսպեսի լուրջ անվտանգության խնդիրներ, ինչպես են Հայաստանում։ Դա հենց խոսում մասին, որ իրանք ոքի դա չեն հասկացել եւ խոսքը գնում է եւ այս իշխանությունների մասին, եւ նախորդ իշխանությունների մասին, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունների մասին, այո։ Այսինքն եթե ես կավելացնեմ, գուցե 90-ական թվականներին վիճակը իսկապես շատ ծանր էր ու իսկապես որ արդեն օրինակ հացի փող չկար, լավ, այն ժամանակ հասկանում ենք, բայց 2000-ական թվականներին այլևս մարդիկ սովից չեն կոտորվում եւ այն ժամանակ կարելի էր արդեն սկսել լուրջ ներդրումներ անել ու ասենք բարելավել, վերափոխել գիտությունը, որը ցավոք սրտի չի արվել։ Երբ ասվում է եկեք ավելի շատ ծախս անենք գիտության վրա, ապա բնական հարց է ծագում։ Իսկ ինչի վրա է այդ ծախսը արվելու եւ ով է դա որոշելու։ Այո, դա շատ լավ հարց է, որովհետեւ այս այն խնդիրներից է, որոնց, ինչպես ես ասացիմ, գրառումս, այսինքն բաներ, փող նետելով խնդրի վրա, խնդրը չես լուծելու։ Դու նախ-առաջ պետք է ունենաս տեսլական, հա։ Եվ այդ տեսլականը պետք է բաղկացած լինի տարբեր մակարդակի հարցերից։ Ամենաբարձր հարցը, թե որ բնագավառներն են մեր առաջնահերթությունները, հա։
Ես ունակ շատ ես կարճ պատասխան դրան չունեմ, դա պետք է նստել, քննարկել եւ հասկանալ։ Ինչ որ ինտուիտիվ կարելի է ասել, որ ասենք այսօրվա վիճակում, հատկապես պատերազմից հետո, գուցե ռազմարտությունաբերության հետ կապված բնագավառները գուցե պետք է ունենան առաջնահերթություն, հա, բայց միևնույն է, դա պետք է նստել եւ պետք է մեծ խմբով, տարբեր մասնագետների խմբով, որոնք իրենց բնագավառները լավ գիտեն, ունենալ քննարկում եւ գալ ինչ որ տեսակի տեսլականի։ Դրանից հաջորդ շերտը որոշումների այն է թե իսկ ինչպես ենք մենք այս նպատակներին հասնում, հա։ Դա նշանակում է օրինակ գիտության, ասենք, ֆինանսավորում, բայց դա նաև, ասենք, աշխատավարձների բարձրացում, հա, խոսքի մարդիկ չեն կարող 60,000 դրամով աշխատել։ Չես կարող գիտության մեջ բերել քո ազգի լավագույն խամնախելոք մարդկանց, եթե մուծում ես 60,000 դրամ, հա, դա այդ խնդրը պետք է լուծվի։ Բայց բացի դրանից, օրինակ, ասենք, կան արդյոք ուրիշ բաներ, որ մենք կարող ենք անել, հա, օրինակ մենք արդյոք կարող ենք ֆինանսավորել, որպեսզի մեր գիտնականները գնան արտասահմանյան գիտաժողովների, որպեսզի մի քիչ ավելի իրազեկված լինեն այս ժամանակից դից, որ եւ գիտական առաջընթացի մասին, թե ընդհանրապես ինչպես է արվում գիտությունը, ասենք, արտասահմանում։ Բայց նաեւ շատ կարեւոր է արդյոք մենք կարող ենք բերենք արտասահմանից Հայաստան, ասենք, սփյուռքահայ եւ ոչ միայն սփյուռքահայ, ուղղակի ընդհանրապես գիտնականներ, որպեսզի մարդիկ գան եւ Հայաստանում համագործակցեն տարբեր ձևերով, կան համագործակցման տարբեր ձևաչափեր կան, ասենք համագործակցության Հայաստանի հետ եւ վերջապես ես կառանձնացնեի մի կարևոր մոմենտ, այն է որ մենք վերջին 10 տարվա ընթացքում ունեցել ենք մի շարք տարբեր ծրագրեր, օրինակ լույս ծրագիրը, որոնցով հայ երիտասարդները գնացել եւ հնարավորություն ունեցել ստանալ կրթություն աշխարհի լավագույն համալսարաններում, հա։ Համալսարաններ, որոնք իսկապես աշխարհի գուցե լավագույն 10 համալսարաններում մի տես բան։ Հիմա որտեղ են այդ երիտասարդները։ Նրանց իսկ մեծամասնություն Հայաստան չեն վերադարձել, ինչու որտեղ Հայաստանում չկան հնարավորություններ, հա, իրենց հնարավոր չի մեղադրել։ Նրանք փաստորեն Հայաստանի ֆինանսավորումը բերել է նրան, որ այդ սերունդը հիմա ծառայում է օրինակ հիմնականում Ամերիկայի եւ Եվրոպայի գիտական առաջընթացին։ Որ պատկերացնենք Հայաստանի հարկատուների գումարները գնում են նրան, որպեսզի Ամերիկայի եւ Եվրոպայի գիտությունը առաջ գնա, այսպես աբսուրդ վիճակ է։ Որպեսզի դա գայս կապված է նաև, որ հենց լույս հիմնադրամի կազմակերպումը իր մեջ չուներ այդ տեսլականը, չկար այդ մարդիկ չէին մտածել դրա մասին, հա։ Ինչևէ, սխալներ արվել են, բայց արդյոք մենք կարող ենք գնալ եւ այդ, ասենք, լույսի շրջանավարտներին համոզենք վերադառնալ Հայաստան։ Դրա ինչ է դրա համար պետք է անել։ Պետք է նրանց համար ստեղծել աշխատատեղեր Հայաստանի գիտական հաստատություններում, ինստիտուտներում, համալսարաններում, եթե նրանք զբաղվում են արդյունաբերական աշխատանքներով, գուցե ստեղծել ինչ-որ այսպես կոչված seed fund-եր, որոնցով նրանք կարող են սկսել օրինակ ընկերություններ Հայաստանում, մի խոսքով ինչ-որ գայթակղել նրանց եւ դրդել նրանց վերադառնալ Հայաստան։ Եվ ես նրանցից շատ-շատերին անձամբ գիտեմ եւ նրանց շատ սրտացավ են Հայաստանի համար։ Ուղղակի այսօրվա դրությամբ ինչքան էլ սրտացավ չլինես, ինչքան էլ հայրենասեր չլինես, հարցրանում է, որ ասենք եկար Երևան, հետո ինչ ես անելու։ Ոչ մի բան չես անել թե գաս Երևան։ Եթե Հայաստան, ասենք եթե դու գուցե, եթե ասենք դու ձեռներեց ես կամ դու ինչ որ ընկերություն ունես, դա մի ուրիշ բան, դու մասնավոր բիզնես ունես, դու կարող ես քո մասնավոր բիզնեսը բերես Հայաստան ու ինքդ մասնավոր միջավայրում ինչ որ աշխատանք անել, բայց եթե դու գիտնական ես, դու չես կարող գալ ստեղծել ինչ որ ինստիտուտ ինքդ զրոյից, հասկանում եք։ Իրենք չեն դա չեն անելու։ Պետք է այդ մասն է, որ պետք է անի Հայաստանի պետությունը, Հայաստանի կառավարությունը եւ որպեսզի կարողանան նրանց քաջալերել վերադառնալ Հայաստան։ Մենք կանդրադառնանք ձեր բարձրացրած խնդիրներին, բայց սկզբից էլի ծախսերի մասին, ով է որոշելու գիտության ծախսերը, չինովնիկները, թե էքսպերտները։ Եթե մենք դիմում ենք էքսպերտներին, ասենք ձեզ, հարցում ենք, արեք ինչի վրա ծախսենք հավելյալ գումարներ գիտության, դուք որպես հնարավոր է, որպես միջուկային ֆիզիկոս, կասեք միջուկային ֆիզիկայի վրա։ Սակայն էլի հարց է կարող առաջանալ, իսկ ինչ ենք մենք անելու միջուկային ֆիզիկայի հետ այսօրվա Հայաստանում։ Կա այդպիսի մտավախություն, թե չէ։ Ուրեմն այստեղ ձեր հարցում երկու հարց կա։ Առաջին հարցին փորձեմ պատասխանել։ Նախավորած այս տեսակի որոշումները պետք է արվեն չինովնիկների եւ մասնագետների կողմից, հա։ Չինովնիկները նշանակում ասենք ադմինիստրատորներ, օրինակ, ասենք կրթության նախարարության նախարարը, հա, ասենք կամ տարբեր ասենք գիտության կոմիտեն այսինքն մի կողմից պետք է դու խոսես տեսլականը ձևավորելու մասին, դրա համար պետք է բերել մարդկանց, որոնք ու ցանկալի որ այդ մարդիկ եւ հասկանան Հայաստանի իրականությունները եւ հասկանան թե այնպես գիտություն աշխարհում ինչպես է աշխատում, հա։ Այդ իմաստով ասենք հայաստանյան սփյուռքը, այն ինչ որ մենք անվանում ենք հայաստանյան սփյուռքը, հատկապես լավ
օգտակար դեր կարող է ունենալ, որտեղ նրանք իսկապես Հայաստանը լավ հասկանում են, իրականությունը Հայաստանի հասկանում են, նրանք աշխատել, սովորել են արտասահմանում, գիտեն թե ընդհանրապես գիտությունը ինչպես է աշխատում արտասահմանում։ Բայց հիմա ասենք վերադառնանք ձեր հաջորդ հարցին, թե ասենք եթե հիշում եք բնականաբար ամեն մեկս ուզե մեր կողմն են քաշել։ Ես միջուկային ֆիզիկոս եմ, գուցե ես ավելի շատ հետաքրված եմ լինելու միջուկային ֆիզիկա։ Չնայած գուցե դա այնպես չէ, ես իրական հետաքրված եմ շատ լայն բնագավառներով, բայց ենթադրենք ես ունեմ իմ բաները, ասում ոնց որ նախընտրանքները, հա, որտեղ միջուկային ֆիզիկոս եմ։ Հենց դրա համար պետք է մարդիկ պետք է գան միասին եւ պետք է գան ընդհանուր հայտարարի, հա։ Պետք է միասին քննարկեն ու ամեն մեկը պետք է հասկանա, որ գուցե իր բնագավառը չի դառնալու ավտոմատիկորեն առաջնահերթությունը եւ պետք է այնուամենայնիվ մտածել Հայաստանի ապագայի եւ քո երեխաների ապագայի մասին, այլ ոչ թե զուտ քո ոնց որ ցեխի, քո բանի, ոնց որ խմբակի, ասենք քո կոպիտ ասած թայֆայի մասին, հա։ Երկրորդ հարցը, ասենք օրինակ կոնկրետ ասենք դուք հարցում եք ֆիզիկայի մասին, ինչ կարելի անել ֆիզիկայում, ասենք գիտական աշխատանքները ֆիզիկայում, միջուկային ֆիզիկայում Հայաստան, դե Հայաստանում կա իհարկե Երևանի ֆիզիկայի ինստիտուտը, որը վերանվանվել է Արտեմ Ալեխանյանի ազգային լաբորատորիա, որը պատմականորեն զբաղվում էր հիմնականում sense ճակերտում մաքուր ֆիզիկայով, հա, եւ այդ մաքուր ֆիզիկան, այսինքն հիմնարար ֆունդամենտալ ֆիզիկան հիմնականում բաղկացած էր միջուկային ֆիզիկայից, բարձր էներգիաների ֆիզիկայից, աստրոֆիզիկայից եւ մի շարք ուրիշ մաքուր ֆիզիկայի բնագավառներով։ Այն վերափոխվել է եւ վերջին 5 տարվա ընթացքում որպես ազգային լաբորատորիա, սա ամերիկական մոդելն է, այսինքն այն պետք է զբաղվի շատ ավելի լայն թեմաներով, ոչ միայն ֆիզիկա, այլև գուցե ուրիշ թեմաներ, օրինակ նյութաբանություն եւ ինչու ոչ նաեւ ասենք կիրառական աշխատանքներով, հա։ Եվ դա շատ կարեւոր մոմենտ է, որ մենք Հայաստանում միցակ շատ խիստ տարանջատում է մցրվում, ու դա գալիս է գուցե սովետական ժամանակներից շատ հաճախ ասենք մաքուր ճակերտներում ֆիզիկայով զբաղվողները համարում են, որ ասենք ճակերտներում կեղտոտ ֆիզիկայով կամ կիրառական գիտություններով զբաղվելը դա ամոթ բան է։ Իրականում արտասահմանում դա երկուսը իրար հետ շատ լավ իրար կապած են եւ կիրառական գիտությունը սնվում է ֆունդամենտալ գիտությունից, կոնկրետ օրինակ ֆիզիկայի ինստիտուտի դեպքում իրենք ստեղծել են այս ռադիոիզոտոպների չգիտեմ ոնց է դա անվանում, բայց ոչմ քաղցկեղի բուժելու համար տարբեր տեսակի PET scanning-ի համար տարբեր ռադիոիզոտոպների ստեղծելու կենտրոնը, որը ունի երկակի օգտակարություն։ Նաև կարող է ստեղծել ռադիոիզոտոպներ, որոնք շատ կարևոր են, ասենք, քաղցկեղի դեմ պայքարելու համար, իսկ ինչպես գիտենք Հայաստանում քաղցկեղը շատ բարձր տոկոսայնություն ունի, աշխարհի ամենաբարձր քանակությունն է, քանակություններից է Հայաստանում քաղցկեղը։ Մյուս կողմից էլ նույն կենտրոնի, ասենք, արագացուցիչները կարող են օգտագործվել, ասենք, ցածր էներգիաների միջուկային ֆիզիկայում տարբեր էքսպերիմենտներ անելու համար։ Եվ նույն ֆիզիկոսները, որոնք զբաղվում են ճակերտներում մաքուր ֆիզիկայով, նաև կարող են իրանք փաստորեն զբաղվել կիրառական ֆիզիկայով, հա։ Այս ուղղակի մի օրինակ ինչպես կարելի ասենք առաջ գնալ։ Էլի փողի մասին ես ենթադրում եմ, որ ներկայիս Հայաստանում գիտնականները հիմնականում իմ տարիքի են եւ ավելի բարձր երկու պատճառով։ Նախ այդ ձեր ասած 60,000 դրամը նրանք ստանում են եւ բացի դրանից ստանում են նույնքան մոտավորապես թոշակ եւ 120,000-ով, այսպես ասած, յոլա են տանում, նրանց ամբիցիաների մակարդակը այդքան բարձր չէ, ինչքան երիտասարդների մոտ, որոնք ուզում են լավ փող աշխատեն եւ ուզում են հայտնի գիտնականներ դառնան, եւ երկրորդը այն է, որ ավագ տարիքի գիտնականները այնուամենայնիվ իրենց կարիերան սկսել են խորհրդային ժամանակաշրջանում եւ այլ կարիերա, այլ մասնագիտություն չեն պատկերացնում, որ կարող են ունենալ։ Այդպես է։ Ես նախ ուզում ասեմ, որ այն գիտնականները, որոնք Հայաստանում չեն թողել գիտությունը եւ շարունակել են աշխատանքությունը, նրանց մեծամասնությունը ուղղակի հերոսներ են։ Նրանք շատ ծանր պայմաններում, խայտառակ ծանր պայմաններում, ես կասեի հուսահատ պայմաններում, հատկապես ինստիտուտական, շարունակել են զբաղվել, ես կոնկրետ ֆիզիկան գիտեմ, հա։ Նրանցից շատերը փորձել են եւ կարողացել են ստեղծել համագործակցություններ միջազգային կենտրոնների հետ եւ շատ հաջող համագործակցություններ։ Դրանցից մի քանի օրինակները, ասենք, ֆիզիկայի ինստիտուտի համագործակցություններն են Jefferson Laboratory-ի հետ Ամերիկայում, CERN-ի հետ բանում, Շվեյցարիայում եւ Համբուրգ DESI-ի հետ Գերմանիայում եւ դա նաեւ ստեղծել է հնարավորություն ստեղծել, ասենք, պահպանել այդ
Մշտոն թույլ չտալ, որ միջկայուն ֆիզիկան մեռնի Հայաստանում, հա, եւ եղել է իսկապես երկրորդ սերունդ գիտնականների, որոնք ձևավորվել են եւ ստացել են կրթություն 90-ական թվականների ցուրտ ու մութի ժամանակ, այն ծանր տարիներին գիտությունը Հայաստանում շարունակել է շատ թուլացած, իհարկե, բայց կարողացել է շարունակվել, հա։ Իմ կարծիքով այդ մարդիկ ինչու են մնացել այդ, ասենք, իրենց բնակավարներում, դա չեմ կարծում, որ դա ամբիցիաների բացակայությունից է, եւ կարծում դա նրանց է, որ նրանք ոքի սիրում են իրենց աշխատանքը։ Մասմամբ դրանք սիրում են իրենց աշխատանքը, իսկ մասմամբ դրանք գուցե ընտելացած չեն, ասենք, ուրիշ տեսակի գործունեությամբ զբաղվել, հա։ Այսինքն ինչ է նշանակում ուրիշ գործունեությամբ զբաղվել, սովետական ընդհանրապես գիտությունը ինչպես էր կառավարվում, այնտեղ դա շատ կենտրոնական, ասենք, բանակի նման գեներալն ինչ-որ բան հրամայում էր, զինվորները դա անում էին։ Այնինչ արտասահմանում, հատկապես Ամերիկայում, ընդհանուր կառավարումը շատ ավելի հորիզոնտալ է, այսինքն ինդիվիդուալ գիտնականները շատ մեծ, շատ ավելի շատ ինիցիատիվայի հնարավորություններ ունեն, իրենք իրենց ծրագրերը առաջարկեն, եւ դրա պատճառով նրանք պետք է շատ ավելի ակտիվորեն գուցե ասենք փնտրեն նոր հնարավորություններ։ Իմ կարծիքով դա դրանից է, օրինակ ֆիզիկայի ինստիտուտում ես տեսնում եմ բավականին ասենք իմ ծնողների տարիքի մարդկանց, իմ ծնողներս իրենք ֆիզիկայի ինստիտուտում են աշխատել, բայց նաեւ ես տեսնում եմ երիտասարդների, ասենք 30 տարեկանների։ Հիմնականում բացակայում են 35-ից մոտավորապես 50 տարեկանները, հա, ոնց որ այսինքն ես տեսնում եմ օրինակ ֆիզիկայում ինչ որ ասենք բանի նոր սերնդի նշույլներ, հա։ Հիմնական խնդրեմը, ասենք, գիտնականների բացակայության հետ նաև այն է, ոչ միայն ասենք կրթական համակարգի փլուզում գուցե շատ դաժան բառ է, բայց ասենք թուլացումը, ասենք ասենք, բայց նաև այն, որ եղած, ասենք, ամենաուժեղ գիտնականները հիմնականում գտնում են, ասենք, լավ աշխատանքներ արտասահմանում եւ գնում են արտասահման ու դա ցավոք սրտի անխուսափելի է։ Եթե մենք ոչ մի բան չենք անում, որպեսզի համոզենք նրանց վերադառնալ, եթե ոչ մի բան չենք անում, որպեսզի լավ, որ ասենք չվերադառնան, գոնե համագործակցեն, հա։ Գուցե գան ամռան աշխատեն, ապա իհարկե իրանց կյանքը գնալու է, նրանց գիտելիքները գնալու են ամերիկաներին եւ եվրոպաներին։ Այսինքն մենք պետք է փորձենք այնպես անել, որ իրանք կարողանան գանի աշխատեն Հայաստանում։ Բայց դա համար պետք է ստեղծել բարենպաստ պայմաններ։ Դուք Հայաստանի դեպքում առաջնահերթությունը որքան հասկացա տալիս եք կիրառական գիտությանը, արդյոք դա նշանակում է, որ գիտությունների ակադեմիան, որը զբաղվում է ֆունդամենտալ գիտությամբ, պետք է փակվի եւ ամբողջ գիտությունը փոխանցվի համալսարաններին, որոնք պետք է զբաղվեն կիրառական գիտությամբ։ Չէ, գիտեք, սև ու սպիտակ չէ, այնպես չէ, որ պետք է ամեն ինչը կամ լինի կիրառական, կամ պետք է լինի բացարձակ ֆունդամենտալ գիտություն, հա, պետք է գտնել ինչ-որ բալանս երկուսի, հա։ Ու հիմնական, ասենք, քննարկումը, եթե անել քննարկում, եթե փորձել այդ տեսլականը մշակել, հիմնական քննարկում թե լինի, ասենք, ինչպիսի տոկոսայնություն, հա, այսինքն մեր ֆոնդերի որ մասը պետք է գնա կիրառական գիտության զարգացմանը, իսկ որ մասը պետք է գնա, ասենք, ֆունդամենտալ գիտությունների շարունակական զարգացման։ Ու մի բան պարզ է, որ ասենք, եթե չունես ֆունդամենտալ գիտությունը իսկապես շատ կարևոր է, ասենք, կրթական համակարգի շարունակվելու համար եւ նաեւ, ինչպես ասացի, այդ տարանջատումը մի քիչ արհեստական է։ Գուցե Հայաստանում այն արհեստական չէ, որտեղ իսկապես այդպես է ստացվում։ Բայց իրականում ֆիզիկոսները կամ գիտնականները, որոնք զբաղվում են ֆունդամենտալ գիտությամբ, նրանք նաեւ կարող են զբաղվել կիրառական գիտությամբ։ Պետք է այստեղ մի քիչ որպեսզի պարզություն լինի, պետք է բացատրեմ, թե գուցե որն է ֆունդամենտալ եւ կիրառական գիտության տարբերությունը։ Կիրառական գիտություն չի նշանակում, ասենք, բայրակտար կառուցել, հա, դա ավելի շուտ ինժեներական աշխատանք է։ Կիրառական գիտություն նշանակում է վերցնել, ասենք, ինչ-որ ֆունդամենտալ գիտությունից ինչ-որ հասկացություններ, հա, եւ տեսնել ինչպես կարելի է այդ հասկացություններով, հա, կամ այդ գիտելիքներով փորձել լուծել ինչ-որ հասարակությանը վերաբերող խնդրեմ, հա։ Օրինակ, ասենք, դու եթե մենք գիտենք, որ ինչ-որ ֆիզիկական process կա, արդյոք դա նշանակում է կարելի է ինչ-որ սենսոր սարքել, որը ապագայում կարող է օրինակ օգտագործել ATS-ի վրա։ Դա ձեզ մի օրինակ է, հա, ասենք։ Եվ այն գիտնականը, որը գտել է այդ էֆեկտը կամ գտել է, ասենք, մշակել է այդ գիտությունը, նա նույնպես կարող է օրինակ աշխատել այդ սենսորի վրա։ Ահա ձեզ, ասենք, շատ այնց վերացական օրինակ, ինչպես ֆունդամենտալ հիմնարար գիտնականը կարող է նույնպես, ասենք, զբաղվել կիրառական աշխատանքով։ Եվ մարդկանց պետք է ոգևորել դա անել, ասենք մարդկանց պետք է ասել, որ դա ամբողջ աշխարհում այդպես է արվում, եւ եթե նրանք այդպիսի աշխատանքներ անեն, նրանք շատ մեծ օգուտ կարող են տալ իրենց հասարակությանը։ Եվ վերջին հարցը թերևս հայաստանյան գիտությունը հետ է մնում աշխարհից, իսկ կարող է այլ կերպ լինել։ Այսինքն մենք ունենք որոշակի շուկա, որոշակի լսարան, որը չի կարող շատ մեծ լինել։ Եթե հնարավոր է այդպիսի կոռեկտ է, այդպիսի համեմատություն, ով է ամենահայտնի հայ կոմպոզիտորը Արամ Խաչատրյանը, բայց նա հայտնի է
նրա շնորհիվ, որ նա ապրում էր ոչ թե Հայաստանում, նա ապրում էր խորհրդային կայսրությունում։ Դե չգիտեմ ինչքանով դա լավ զուգահեռ է, ընդհանրապես Արամ Խաչատրյանը ինքը ընդհանրապես Թիֆլիսահայ էր, նա անգամ Հայաստանում էլ չէր ծնված, այսինքն ինչ որ իմաստով կարելի ասել, որ նա, ասենք, իսկապես սովետահայ երաժիշտը երևի ամենալավ ճիշտ նկարագրությունն է։ Բայց ասենք Հայաստանի դեպքում մենք ունենք մի շարք գիտնականներ, որոնք գուցե Հայաստանում չեն ծնվել, կրթությունը չեն ստացել, բայց իրենց ասենք գործունեության մեծամասնությունը եղել է Հայաստանում, ասենք Վիկտոր Համբարձումյանի օրինակը շատ լավն է, Ալիխանյանի օրինակը շատ լավն է, որը ստեղծել է ֆիզիկայի ինստիտուտը, կան մի շարք գիտնականներ, Մերգելյանը եւ այլն, եւ իսկապես հենց բուն Հայաստանում սովետական ժամանակին արվել է շատ հետաքրքիր աշխատանքներ տարբեր բնագավառներում, մաթեմատիկայից սկսած, ֆիզիկայով, դե կիբեռնետիկա, ինչպես Մերգելյանի օրինակը բերեցի, այսինքն կար բավականին հենց Հայաստանում կար բավականին լավ հարգված միջազգային բյուրականը իհարկե շատ հարգված, ասենք, գիտական բազա, հատկապես այդքան փուչուր հանրապետության համար, հա, սովետական փուչուր հանրապետության համար։ Այսինքն, ես չեմ տեսնում ոչ մի ինչ-որ ֆունդամենտալ պատճառ, ինչ-որ Հայաստանում չի կարող գիտությունը զարգանալ։ Գիտությունը զարգանում է կամ չի զարգանում ոչ թե նրա պատճառով, որ նա ինչ-որ աշխարհագրական տեղի կամ ինչ-որ մարդկանց գեների պատճառով, բացարձակապես ոչ։ Հիմնական գիտությունը զարգանում կամ չի զարգանում նրա պատճառով, եթե ասենք հասարակությունը կարևորում է գիտության զարգացումը կամ չի կարևորում։ Ուղղակի 90-ական թվականներից հետո մենք այլևս չենք կարևորում գիտության զարգացումը եւ պահպանում ենք, գուցե ասենք, մարդիկ հասարակությունը սկսել է վերաբերվել գիտության ինչպես որպես զարդ, հա, որ դե մենք Հայաստանն ենք, դե պետք է ունենանք մի քիչ գիտություն, որպեսզի հարգված լինենք, հա, բայց գիտությամբ չես զբաղվում, որպեսզի հարգված լինես, գիտությունը դա զարդ չէ, գիտությամբ պետք է զբաղվում ես շատ կոնկրետ ու շատ ծայրահեղ պատճառներով, հենց ինչպես ինչ որ այս հարցազրույցի սկզբում ես ասացի, որովհետև ապագան լրիվ հագեցված է լինելու գիտությամբ եւ տեխնոլոգիայով, եւ եթե հետ ընկար դրանից, հատկապես մեր տեսակի տարածաշրջանում, հետևանքները բավական բացասական կլինեն։ Շնորհակալություն Արեգ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Սիրելի բարեկամներ, հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում էի Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի պրոֆեսոր Արեգ Դանագուլյանի հետ։